Գարժման եղանակի չէին ապա մերժումը դա չտվեց մեզ որոշումը քուրակն է Ով էր դատավորը Մելիք Սարգսյանը նույնպես ռեժիմի գործիչն է Պան Հայրապետյան որևէ հիմնավորում հնչեց Ստացած չէ հիմնավորումները այս փուլում մենք չենք կարող իմանալ դատան հիմնավորումներ ուղղակի դատախավը մի քանի հիմնավորումներ բերես չնայած դատան այն տպավորությունները որ համաձայն չէր այդ հիմնավորումներին որովհետև դատանի շատ հարցերին պատասխաններ չհնչվեց ուղղակի դատանը գտավ որ այս փուլում ինքը չի կարող շատ հիմնավոր կասկածի առնչությամբ շատ մանրամասն հիմնավորումներ քննի մի խոսքով դատանի որոշումը չգիտենք բայց քննի չէ հետևյալն ասեց որ հավաքը մենք ասում էինք որ չի կարող ոստիկանների գործողություններն օրինական լինել հետևաբար չի կարող հիմնավոր կասկածը բացակայում է այստեղ դատավորը խուսափեց այս հանգամանքը քննության առնելու որովհետև եթե ոստիկանների գործողությունները օրինական չեն այդ դեպքում Գևորգի գործողությունների արդեն գնահատման խնդիր կա եթե օրինական են ոստիկանների գործողությունները այդ դեպքում հիմնավոր կասկած արկա է բայց որպեսզի օրինական լինեն պետք է երկու բան տեղի ունենա պետք է լիներ որոշում ինչ որ մեկի կողմից որ չի թույլատրվում Եթե Երևանում գեստով ֆանդը մտնում է ազատության հրապարակ անպայման պետք է խոչընդոտել որտեղ էստեղ կա երկրորդ պետք է ոստիկանների գործողություններին գնահատական տրվեր գնահատական չտրվեց ոստիկանների գործողություններին մի հանգամանքի վրա որ քանի որ նախկինում կա հարուցված քրեական գործ առաջացել են դրա հիման վրա էր որ հավանականությունը բարձրացնում է որ Գևորգը նոր հանցագործում կատարի ասեմ առաջացյալի դատարանը հղում էր կատարել այնպիսի որոշման վրա, որը գոյություն չունի։ Ասել էր Եվրոպայի խորհրդի վերահաջողով 94 թվականի ինչ-որ հանձնարարականի վրա էր հղում կատարել, որ իբրև Եվրոպայի խորհրդի այդ հանձնարարականով նշվում է, որ եթե պատժաչափը բարձր է, այդ դեպքում կալանք կարող է կիրառվել։